speaking. Միացյալ Նահանգների արտգործնախարար Ջեն Քերին Վիենայում փորձել է Իրանի միջուկային ծրագրի շուրջ ֆակուուղի մտած բանակցությունները վերսկսել։ Չնայած կողմերը վերջնական համաձայնության չեն հանգել, նրանք որոշ առաջընթաց են արձանագրել։ Նախագահ Օբաման հայտարարել է, թե բանակցությունները շարունակելու ցանկություն է արգա։ Արտգործնախարար Քերի-ը եւ ազգային անվտանգության խմբի հետ ունեցած խորհրդակցություններից եզրակացնում եմ, որ Իրանը առաջընթաց է կատարել մի քանի ոլորտներում, ասել է նախագահ Օբաման։ Իրանի արտգործնախարար Մոհամեդ Ջավադ Դրզարի ֆ Համանամանտեսակետը հայտնել Վիենայում։ Մենք աշխատում ենք պահպանել Հուլիսի 20-ից վերջնաժամկետը, սակայն անհրաժեշտության դեպքում նկատի կարնենք ժամկետը երկարաձգելու հավանականությունը, եթե դա ծառայում է օկտակար նպատակի, ասել են նա։ Վելույտաբանները, Ներարիալ ռազմավարական ուսումնասիրությունների միջազգային հաստատությունից Մարկ Ֆիթպ্যাտրիկը, ասել են թե իրենք ողջևորված են։ Կարծում եմ, որ դիվանագիտական ջանկերի շարնակումը լավ լուր է, վատ գլիներ, եթե բանակցությունները խզվեին, ասել են նա։ Ֆիթպ্যাտրիկի համալձայն, առանց բանակցությունների հաջողության Իրանը կվերականգնի ուրանի հարստացումը միջուկային զենք մշակելու նպատակով, ինչը միջազգային համայնքին կստիպի խստացնել տնտեսական պատժամիջոցները Իրանի դեմ։ Բանակցությունների հաջողությամբ դեպքում Իրանը կբարելավի քաղաքացիական նպատակների ցrarrայող իր միջուկային ծրագիրը, հետևաբար նաև տտտեսությունն ասել է Ֆից Փեթրիկը։ Այս շփադᅪ բանակցությունների ընթացքում խոսակցությունները կենտրոնացել են ցենտրիֆուգերի վրա, սակայն միջազգային ճգնաժամ խմբից Ալի Վայեզի համաձայն քննարկումները անդրադարձել են բազմաթիվ այլ հարցերի։ Երկու կողմերի միջև անվստահություն այնքան մեծ է, որ երկար ժամանակ կպահանջվի գտնելու այնպիսի լուծումներ որոնք ցույլ կտան նույնիսկ առանց փոխվստահության առաջ ընթանալ եւ համաձայնություն կայացնել ասել է Ալի վայեզը Սառա Պատերազմի տարիներին Վիենայում միջուկային զենքերի շուրջ տարվող բանակցություններում իշխում էր վստահիր, բայց ցուգիր մտեցումը այժմ սակայն իշխում է մի վստահիր, սակայն առաջ շարժվող ուղի գտիր մտեցումը Արաքսիվան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից